Պան Քոչարյան, ազգային ժողովը ժողովրդի կողմից առաջնային քվե ստացած մարմին է։ Եվ այս մարմինը խորհրդանական վերահսկողության միջոցով վերահսկողություն է իրականացում իր իսկ կողմից կազմավորված կառավարության վարվող քաղաքականության կատարվող աշխատանքների նկատմամբ։ Եվ ըստ էության խորհրդարանը եւ կառավարությունը ստանձնում են տարբեր դերեր, բայց հավասարաչափ պատասխանատվություն են կրում անվտանգային ոլորտի արդյունավետ կենսագործունեության համար։ Կներկայացնեք կիրարկվող խորհրդանական վերահսկողության այն գործիքները եւ կատարված աշխատանքները, որոնք օգնում են Հայաստանի Հանրապետությանը իր ազգային անվտանգային շահերի վրա հիմնված անվտանգային ճարտարապետություն ձևավորելու գործում։ Նախ ուզում եմ խոսքը սկսեմ մեր այսօրվա տարածված լուրի մասին, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ քնչական կոմիտեն բացահայտել են ահաբեկչական գործողություն պլանավորող եւ իրականություն փորձ անելու այդպիսի Հայաստանի Հանրապետության դեմ խմբի 7%-ից բաղկացած, դա կարծում եմ, որ սա մեր վերջին տարիների բարեփոխումների ցցուն օրինակ կարելի է ընդունել, ոչ միայն այն ծավալի գործողությունները, որ առաջնորդում ամեն զինված ուժերի բարեփոխումները, ներքին գործեր եւ ազգային ընտանգությունը, եւ սա կանխվեց մի գործողություն, որը կանխվեց հենց պլանավորման փուլում, պատրաստման փուլում, այլ ոչ թե կատարելուց հետո, ինչպես եղավ, հիշում եք, տարիներ առաջ ոստիկանական զորամասը գրավելու արդյունքում, այնտեղ զոհեր եղան եւ այլն։ Փառք Աստծո, մեր կառույցները իրենք էլ իրականացնելով բարեփոխումներ, ի վիճակի են այսօր, լինելով բավականին հագեցված եւ բավականին պատրաստված, իրականացնել գործողություններ, որոնք կկանխեն ապագայում մեր երկրի դեմ իրականացվող ցանկացած նմանատիպ գործողություն։ Իհարկե, սա բացառիկ օրինակ է եւ սրանով պետք է մենք այսօր ուրախանանք, բայց չհանգստանանք, որովհետև ներքին եւ արտաքին թշնամիները, ոնց որ թե ձեր-ձերքի տված, շարունակում են փնտրել իշխանությունը կորցնելուց, հետ վերադարձնելու բազմաթիվ ճանապարհներ, որոնց մեջ չեն խորշում նաեւ ահաբեկչական գործիքից օգտվելու այդ հնարավորությունը։ Սա որպես արդյունք։ Ինչ վերաբերում է խորհրդանական վերահսկողությունը, ասեմ ձեզ, դուք նշեցիք, որ մենք առաջնային մանդատի կրող ենք, եւ դա այդպես է, նաեւ քաղաքական այդ մանդատը, որը տվել է ժողովրդի քվեի միջոցով իշխող ուժին, մեծամասնությանը, նա որպեսզի էֆեկտիվ գործի, իրացնի կառավարության ծրագրի կատարողական ընթացքը, նա պետք է ունենա վերահսկողական բազմաթիվ գործիքներ, սկսած լսումներից, հարցադրումներից, կառավարության հետ հարց ու պատասխանից, քննիչ հանձնաժողովներ ձևավորելուց եւ աշխատանքը կազմակերպելուց, դրանք գործիքների մի մասն են, որոնք մեզ հնարավորություն են տալի կառավարության հետ գոնե մեր կողմից, կառավարության կողմից հայտարարված ծրագիրը մինչեւ 26 թվականի անվտանգությանը վերաբերող իրենց կատարման էֆեկտիվության տեսանկյունից լինեն բավականին հաջողված։ Կարող եմ ասել, որ ունենք եւ հաջողված ծրագրեր, եւ ունենք չհաջողված ծրագրեր։ Կամ սպասելիքները, որոնք սպասում էինք հիմա օր առաջ, նրանք ժամանակային առումով մի քիչ հետաձգվել են, բայց ունենք ձեռքբերումներ, թե ոստիկանության բարեփոխումների բարեկային ծառայությունը առնչվում է բոլորը, թե ապագայում հիմա գվարդիայի ձևավորումը, որը օրենսդրական բազան ստեղծելուց հետո կսկսի ակտիվ փուլ դասընթացների, որովհետև դրանք իրականություն դարձնելու համար բազմաթիվ այլ բարեփոխումներ եւ օրենսդրական ենթաօրենսդրական խնդիրներ պետք է լուծված լինեին, որպեսզի դրանք օր առաջ դառնան իրականություն։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը վերջապես ձևավորեց իր արտաքին հետախուզությունը, որը անում է իր առաջին քայլերը, եւ այս տարի Տիգեն Գրիգորյանը ազգային ժողովում բյուջեի քննարկման ժամանակ ներկայացրեց փակ նիստի ժամանակ այն կատարված աշխատանքը, որ այս պահի դրությամբ իրացված են։ Իսկ այդ աշխատանքի կարևորությունը բոլորս հասկանում ենք, որ խիստ անհրաժեշտ է մեր պետության համար ոչ միայն բարեկամներ գտնելու, նաև վտանգները օր առաջ հայտնաբերելու եւ դրանց մասին տեղեկացված լինելու։ Կարծում եմ, Սփյուռքը հսկայական անելիք ունի։ Մեր Սփյուռքը ունի հսկայական ներուժ, եւ քանի որ խոս գնաց նաեւ ռազմական աշխատաբերության մասին, նրա զարգացման մասին, պարոն Գրիգորյան նշեց, դա մեր առաջնահերթություններից է։ Ասեմ, որ որպեսզի դա իր
տրամաբանությամբ ունենա իր զարգացումը, պետքա ազգային ժողովը ոչ միայն վերահսկողական ֆունկցիաներ ունենա, այլ ընդունի այն օրենքները, որը կառավարությունը կներկայացնի, եւ դա միտված կլինի մեր ռազմական արդյունաբերության զարգացմանը։ Եթե հաշվի առնենք, թե 18 թվականին իշխանության գալու ընթացքում մենք որպես այդպիսի ռազմական արդյունաբերություն կարելի ասել չունեինք, սովետական տարիներին այդ արդյունաբերությունը բավականին լավ ներկայացված եղել է, բայց հետո ոչնչացվեց այդ արդյունաբերությունը, բոլոր գիտահետազոտական ինստիտուտները, գործարանները ոչնչացվեցին, եւ այն ժամանակ շատ հիմա էլ արդիական մեքենասարքավորները, որպես մետաղի ջարդոն, վաճառվեց տարբեր երկրների, գործարանների ցանկությամբ։ Իմ ջելոց այդպիսի մի, երբ որ Արագած գործարան են գնացել նույն խորհրդանական վերահսկողության տեսանկյունից, գործարան, որը երբ որ մտնում եք այդտեղ, հպարտանում եք, որ այդտեղ հայկական գիտական եւ արշնաբերական ներուժը երեք սերունդների ինքը արդեն տալիս այն արդյունքը, որ մեր զիված ուժերին անհրաժեշտ են, եւ այնտեղ կային սարքավորները, որոնք փրկվել էին այդ մասնավորեցման ընթացքում այն գիտնականների կողմից, որոնք տեղեկացված են, միջազգային բիզնես կենտրոն էին ստեղծել նախկին իշխանությունները, որոնց նպատակն էր այդ բոլոր ձեռնարկությունների մեքենասարքավորները մեկտեղ էին եւ աճարային եւ տարածները դարձնային այսպես այլ նպատակով ծառայեցնելու գործիք։ Ուզում ասեմ, որ ռազմաշնաբերությունը նույնպես զարգանում է, եւ խորհրդանական հանձնաժողովը, պաշտպանության եւ անվտանգության ունի անելիք եւ անում է նրանց հետ այդ ճանապարհը անցնելու տեսանկյունից։ Այսօր բանակի համար արտադրվում են բաներ, որ նախկինում երազրկալի է։ Դա Բավարար է, իհարկե ոչ, որովհետեւ բանակը, որը 20 թվականի ռազմական 44-րդ պատերազմից հետո ունեցավ այս արդյունքը, դրանից հետո մեր բարեփոխումները բանակի դարձան ավելի տեսանելի, որ ուղղությամբ պետք է գնանք կատարել ժամանակակից սպառազինություն, ինտելեկտուալ կարողություններով օժտված զինվորականություն եւ ժամանակակից զենք, ռազմաշնորհություն, բոլորը մեկտեղելով եւ պրոֆեսիոնալ բանակի ուղեգիծը հասնելու համար պետք է լուծվեն բազմաթիվ խնդիրներ, այն ինչ որ արվում է։ Եվ ասեմ ձեզ, որպես օրինակ, ինչն այն ես կարևոր է այս վերջին տարու կեսվա ընթացքում եւ անդադ իմ խոսույթում անդրադարձել եմ այն ինժեներական աշխատանքներին, որոնք այսօր առկա են եւ 26 թվականին Հայաստանի սահմանային ամբողջ երկայնքը փաթաթված կլինի ամրոցներով, որոնց մեջ զինվորը կլինի ավելի պաշտպանված, դիմացը նա վստահությամբ կմտնի գործողություններ, այսինքն մեր երկրի պաշտպանության խնդիրների լուծմանը, լինելով օթից պաշտպանված, դիմացից ուրեմն հակահարված տալու հնարավորությամբ եւ հետեւից նույնպես պաշտպանված լինելով։ Այս ամբողջ այն իրողությունն է, որ կար ժամանակում պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը իր կառավարության եւ բյուջեի ծախսերի մեջ ներառել է, եւ այդ ծախսերը պաշտպանական եւ ամտանգային ոլորտի զարգացման համար աննկարագրելի մեծ են, եթե համապատենք ինչ որ տարիների հետ։ Եւ մեր փակ մասերում ես չեմ կարող այդ թվերի մասին խոսել այստեղ, բայց գոնե բաց աղբյուրներից շատերը դել տեսնում եք, թե պարոն Գրիգորյանը նշեց, թե մեր նպատակներին հասնելու համար ինչ դիվերսիֆիկացված գործընթացներ ենք իրականացնում մեր համար ցանկալի սպառազինություն ձեռք բերելու, մեր երկիրը անվտանգ ավելի անվտանգ դարձնելու, մեր զինվորին ավելի պաշտպանված տեսնելու այդ կառույցների մեջ եւ տվյալ սպառազինությամբ ավելի հեռու, ուրեմն պահելու այն կրակակետերը, որոնք միջոցով կարող խոցվեն մեր բնակավայրերը։ Ընդհանուր առմամբ խաղության հասնելու համար պետքա մեր բանակը ունենա այն ներուժը եւ այն այնպիսի իրավիճակ պետքա ստեղծի անվտանգության վստահություն մեր սահմանային բնակության համար, որպիսի այնտեղ ապրողը երբեք մտքով չանցնի, որ կարողա ինքը իր բնակավայրից հեռանա եւ թողնի անպաշտպան։ Տեսեք իրանցի պատմությունը, բոլորը ընդդիմադիր դաշտի դաշտում գտնվող ուժերը ասում էր, կիրանցում երեխաները ոնց կգնան դպրոց, կիրանցում երեխաները գնացին, չէ՞, դպրոց, որտեղ պետական սահման չունենք, հիմա սահմանի մասին այդ հատվածում գոնե մենք արձանագրված ունենք միջազգային այսպես պաշտպանված իրողություն, բայց այդտեղ պաշտպանության ուժը պրակտիկ մասը իրականացնում է սահմանապահ զորքերը, հետևում զինված ուժերը, բայց այդ մասին նույնիսկ չխոսելով պետքա վստահ լինել, եթե ծնողը երեխային ուղարկում է դպրոց, արդեն ինքը այդտեղ բնակվողը գիտի, որ հետևից եւ դիմացից այն ուժերը, որոնք պետք է իրենց անվտանգությունը ապահովեն, արդեն առկա են, նրանք տեսնում են, համերը չփվում են։
եւ ոչ թե այդ փշալարերով պայմանավորված անվտանգությունը, այլ զինված ուժերի արդիականացմամբ եւ նրա որակական ցուցանիշները բարձրացնելով։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։